Հրապարակորդ հերթը գրում է. Շաբաթներ առաջ մեզ հետ զրույցում Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհրդի համանախագահ Մուրադ Փափազյանը ու Նիկոլ Փաշինյանի հրամանով ԱԱՑ-ն հյուրում անցանկալի անձեր ճանաչել, պատմել էր, որ Նիկոլ Փաշինյանի Ֆրանսիա կատարած վերջին այցի ժամանակ Մակրոնի իր և Փաշինյանի միջև խոսակցություն է եղել և վերջինս Մուրադ Փափազյանի խոստացել է, թե ԱԱՑ-ին կասի, որ չբողոքարկեն վարչական դատարանի վճիռը, որը հոգուտ Փափազյանի է կայացվել։ Մենք գրավոր հարցում ենք ուղարկել ԱԱՑ-ը, հարցնելով, թե պատրաստում են բողոքարկել հոգուտ Փափազյանի կայացված վճիռը, որպեսզի հասկանանք, ԱԱՑ-ն կատարել է Փաշինյանի հրահանգը, թե ոչ։ ԱԱՑ-ից այսպիսի պատասխան ենք ստացել, որը վկայում է, որ ԱԱՑ-ն հենց Փաշինյանի հրահանգներն է կատարում։ Այս պարզ ու անմեղ հարցին ի պատասխան ԱԱՑ-ից ասել են, թե մեր պահանջած տեղեկությունը Մուրադ Փափազյանի անձնական կյանքին է վերաբերվում, ուստի չեն կարող պատասխանել։ Հրապարակորդ հերթը գրում է. Բաքվի բանտում գտնվող Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի ադրբեջանական ԶԼՄ-ին տված հարցազրույցը լուրջ անհանգստություն է առաջացրել արցախյան քաղաքական շրջանակներում։ Նրանք կարծում են, որ Ալիևի ռեժիմը սպառնալիքների ներքո նրան պարտադրել է հայտարարություններ անել, որոնք կարող են ծանր հետևանքներ առաջացնել Հայաստանի և հայ ժողովրդի համար։ Օրինակ, պաշտոնական Բաքուն Արցախի նախկին նախագահի որոշ խոսքերի հիման վրա կարող է փորձել, որ Հայաստանն ագրեսոր ճանաչի որպես արցախյան պատերազմների և հողեր ազատ ագրելու պատասխանատու։ Հրապարակորդ հերթը գրում է. ԿՊ-ում խորը հիաստափություն կա արտգործնախարար Արարատ Միրզոյանից, որին թիմում ոմանք դիտարկում էին որպես Փաշինյանին փոխարինող իր ինքնուրույնության և սկզբունքների շնորհիվ, սակայն Միրզոյանը կուսակցության վերջին հավաքներին իր դիրքորոշումներով և պահվածքով հիաստափեցրել է ԿՊ-ականներին։ Մեր աղբյուրի պատմելով, Արարատ Միրզոյանն իր բոլոր քայլերը համաձայնեցնում է Փաշինյանի հետ և հակադրվելու փորձեր էլ չի անում, անկապ այն հարցերում, որոնց վերաբերյալ իր անհամաձայնությունը չի թաքցնում նեղ միջավայրում։ Հրապարակորդ հերթը գրում է. Մենք անդրադարձել ենք կուտակային կենսաթոշակների մասին օրենքում Արցախի խորհրդարանի կատարած փոփոխությանը, համաձայն որի այն արցախցիները, ովքեր ուզում են այսօր ստանալ իրենց կուտակած միջոցները, կարողանան վերցնել, հատկապես որ ոմանք չեն ուզում ՀՀ քաղաքացիություն ստանալ և շարունակել կուտակել կենսաթոշակային ֆոնդերում, որ արժանապատիվ ծերություն ունենան։ Գրել ենք, որ պատկան կառույցը ԿԲ-ն, որը պետք է կազմակերպեր այդ գործընթացը, ձեռքերը լվացել է, մեր հարցին էլ պատասխանել էին, թե խնդիրն իրենց իրավասության տիրույթում չէ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Օրաթերթին մանրամասներն հայտնի դարձել ԲԴԽ նախկին նախագահի բնակարանի խուզարկության գործընթացից, մասնավորապես նրա տուն առավոտյան 9:30-ի սահմաններում գնացել են հակակոռուպցիոն կոմիտեի 4 աշխատակիցներ և սկսել են խուզարկությունը։ Բնակարանից տարել են հեռախոսներ ԲԴԽ նախկին նախագահի տան անդամների համակարգիչները ու դեռ ավելին, կոմիտեի մեր աղբյուրների պնդմամբ ողջ խուզարկությունը տեսանկարահանվել է։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Օրաթերթի տեղեկությունների համաձայն Արցախի պատգամավորներին թույլ չեն տալիս հատել ՀՀ սահմանը։ Մասնավորապես նման վիճակում է հայտնվել Արցախի պատգամավոր Գեղամ Ստեփանյանը։ Նրան Զվարթնոց օդանավականից հետ են ուղարկել և արգելել են հատել ՀՀ սահմանը։ Մեզ ասած, լուրերի համաձայն պատճառը կապված է կոնկրետ քրեական գործի հետ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Նիկոլ Փաշինյանը Հանրապետության հրապարակում հրավիրված հանրահավաքի ժամանակ 2018 թվականին, երբ ամփոփում էր իր պաշտոնավարման 100 օրը, հայտարարեց, որ մեր նպատակը մարդկանց բանտերը լցնելը չէ, բայց եւ ոչ մեկ չի խուսափի պատասխանատվությունից։ 2020 թվականի մայիսի 16-ին Նիկոլ Փաշինյանի կայացած մամուլի ասուլիսի ընթացքում ընթերցեց 100 փաստ նոր Հայաստանի մասին, որի 79-րդը հետևյալն էր. Վերջին տարին դատական պատասխանատվության ենթարկված անձանց թիվը շարունակում է նվազել։ Պաստավապես 2017 թվականի դատավարձվածների թիվը եղել է 2410, 2018-ին 1963, իսկ 2019 թվականին 1556 հոգի, սակայն Փաշինյանը նույն այդ ելույթի տարում Հայաստանում ազատազրկվածների թիվը կտրուկ աճեց։ Պաստառապես ժողովուրդ օրաթերթը վիճակագրական կոմիտեի պաշտոնական տվյալներից պարզեց, որ իրականում Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք բանտերը լցվել են, պատկերը հետևյալն է. 2018-ին 1963 մարդ, 2019-ին 1556, 2020-ին 1454, 2021-ին 2171, 2022-ին 2018 հոգի։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Նիկոլ Փաշինյանը և նախարարները հաջորդ շաբաթ կգնան խորհրդարան մարտի 19-ին մեկնարկելի կաժենիստի օրակարգում, ի թիվս այլ հարցերի լինելու է նաև ՀՀ կառավարության ծրագրի 2023 թվականի կատարման ընթացքի և արդյունքների մասին զեկույցը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Համաձայն ՀՀ վիճակագրական կոմիտեի հրապարակած պաշտոնական տվյալների, ՀՀ պետական բյուջեի հիմնական ցուցանիշները 2024 թվականի հունվարին ունեցել են հետևյալ տեսքը. Պակասուրտը 69 միլիարդ դրամ, ծախսերը 116 միլիարդ դրամ, եկամուտները 184 միլիարդ դրամ։